Ես կարճ կխոսեմ, պարոն Միրզոյան, երկու հարցի անդրադառնամ, առաջին օրվա խորհրդի մասին եւ թե ինչ է դա տալիս մեզ, այն որ 28 տարի առաջ այսօրը մի քանի 100 հայորդիներ կարողացան իրենց առջև խնդիր դնել եւ միավորել իրենց գիտակցությունը այն աշճանի, որ մի քանի անգամ գերազանցող հակառակորդին թե կենթանի ուժով եւ թե մարտական տեխնիկայով հաղթահարեցին, մի բան է ցույց տալիս, որ ազգային միասնականությունը առաջնային է մեզանում, եւ եթե մենք ազգային միասնականության գաղափարը անընդհատ վառ պահենք մենք մեր հոգում, որևէ մարտահրավեր, որևէ խնդիր անհաղթարելի չի մնա մեր առջև։ Իհարկե այդ գործողության արդյունքում տղաները մեկ օր հետո կանգնեցին Շուշվա բարձունքին, նրանցից ոմանք էլ ավելի բարձրում կանգնեցին, բայց միևնույն ժամանակ նրանք դրանով մեզ ուղերձ հղերցին, որ ազգային միասնականության գաղափարը որևէ պարագայում անգամ հանցագործության դեմ պայքարում չպետք է սասանվի, նա միշտ պետք է վառ մնա մեզանում, որովհետև այլ կերպ մենք պետականություն կառուցել չենք կարող։ Հիմա անդրադառնամ կառավարության կատարողականին։ Ես ճիշտն ասած մի քիչ ավելի երկար էի պատրաստվում խոսել, բայց երբ որ պարոն վարչապետը այս ամբյոնից ընդունեց, որ դատաիրավական բարեփոխումների բնագավառում կառավարությունը անցած տարի ցախողել է, շատ բան չմնաց ասելու։ Եվ ես ողջունում եմ ընդհանրապես ինքնաքննադատական մոտեցումը, դա որևէ ձևով չի նվազեցնում կառավարության առաքինությունն ու ազնվությունը, հակառակը բարձրացնում է։ Եվ իմ հարց ուղված կառավարության մյուս ներկայացուցիչին, թե այլ ինչ ինքնաքննադատական մոտեցում կարող եք դրսևորել, որ պատճառները կարող եք մատնանշել, որ անցած տարի ի հայտ եկան եւ չկարողացան այս բնագավառում հաջողությունների հասցնել կառավարությանը, պատահական չէր։ Ես ցանկանում էի լսել ինքնաքննադատական մոտեցում պատճառների վերաբերյալ։ Չեղան այդ պատճառների մասին շատ գնահատականներ, մի քանիսի մասին ես ասեմ։ Ընդհանրապես դրական բաներ շատ եղել են, բայց քանի որ 3 ամբողջ օրը իշխող խմբակցության ներկայացուցիչները խոսում են միայն դրական բաներից, այլևս անիմաստ է համարում, ես էլ դրա մասին կրկին անգամ բարձրաձայն եմ, ես խոսեմ այն բացական քայլերի կամ բացական երևույթների մասին, որոնք որ մենք նկատել ենք։ Դատաիրավական բարեփոխումների ձախողման պատճառներից մեկը նաև այն էր, որ կառավարությունը դեռևս չի կարողանում լսել այլ կարծիքներ, կամ լսում է չի ընդունում։ Եթե ուշադիր լինեք, անցած տարի գարնան սկզբին մենք առաջարկում էինք անընդհատ, որ այս բնագավառում անհրաժեշտ է մարտավարական ծրագիր եւ դրա հիման վրա, ավելի ճիշտ ռազմավարական ծրագիր եւ դրա հիման վրա գործողությունների ազգային ծրագիր։ Բայց մեր կոչերը չլսվեցին կառավարության կողմից, չնայած որ հետագայում 10 ամիս հետո միայն կառավարությունը գնաց այդ քայլին եւ ընդունեց դատաիրավական բարեփոխումների ռազմավարական ծրագիր։ Եթե ընդուներ այն ժամանակ, երբ որ մենք խնդրում եւ կոչ էինք անում կառավարությանը, հաստատ այդ 10 ամիսը չէր կորչի եւ բնականաբար ձախողումների քանակը ավելի պակաս կլինեին։ Երբ որ անցած տարի կրկին գարնան սկզբին մենք կառավարության ծրագիրը կամ կառուցվածքը քննարկելիս առաջարկում էինք իրավապահ համակարգում բարեփոխումները սկսել հենց այդ պահից եւ կառավարության կառուցվածքում ներգրավել բարեփոխումների առանձին դրսևորումներ, կառավարությունը էլի չէր լսում մեզ եւ չէր ընդունում։ Անցավ 1 տարի եւ կառավարությունը գնաց այդ քայլերից մեկին, սկսելով ձևավորել ներքին գործերի նախարարության դեռևս հայեցակարգ։ Եվ այս երևույթները բազմականակ են։ Ես ուղղակի օգտվելով առիթից նաև կոչեմ անում իմ գործընկերներին, թե կառավարությունում աշխատող եւ թե իշխող խմբակցությունում աշխատող, որ չհամարեն ընդդիմության ասած առաջարկներ ինչ որ վատ բան, չհամարեն դրանց ընդունումը որևէ ձևով առաքինության պակասի դրսևորում կառավարության կանգում։ Հակառակը, մենք բոլորս մեկ նպատակ ունենք եւ այդ նպատակը ուժեղ պետականությունն է։ Եթե արվում է ողջամիտ լայնախոհ առաջարկ, կառավարությունը եւ իշխող խմբակցությունը պետք է այդ առաջարկները անպայմանորեն ընդունի, անկախ նրանից, թե ում կողմից են դրանք արվում։ Ավարտեմ խոսքս մեր Թումանյանի մի խոսքով, համաձայն որի միթե անկարելի է ավելի լայնախոհ գտնվել, ավելի մեծասիրտ գտնվել եւ լսել միմյանց ու հարգել միմյանց։ Միթե անկարելի է ուրախանալ միմյանց ձեռքբերումներով եւ մտորել ծախողումների շուրջ։ Եվ ի վերջո արդեն ժամանակն է հասունացել,
որ մենք կարողանանք միմյանց լսելով ընդարձակել հայկական պետականության մտահորիզոնը առնվազն, հետագայում մեր խելամիտ գործողություններով նաև կարողանանք այդ մտահորիզոնը բովանդակությամբ լցնել, ազգային միասնականության բովանդակությամբ, ազգային ընդհանուր գիտակցությամբ և կարողանանք ապահովել այնպիսի հաղթանակներ, ինչպես օրինակ 28 տարի առաջ մի քանի 100 հայորդիներ։ Շնորհակալություն։